Ինչու խրովեցին հեթանոս ազգերը եւ ժողովուրդները դատարկ բաներ խորեցին։ Երկրի թագավորները ոտքի էլյան եւ իշխանները համախմբվեցին տիրոջ եւ նրա օծյալի դեմ, ասելով փշրենք նրանց կապանքները եւ մեզնից սոթապենք նրանց լուծը։ Բայց երկնքում բնակվողը ծիծաղելու է նրանց վրա, Տերն արհամարելու է նրանց։ Այն ժամանակ նա խոսելու նրանց հետ իր բարկությամբ եւ խրովեցնելու նրանց իր զայրույթով, ասելով ես Սիոնում իմ թագավորին կարգեցի Սուրբ լեռան վրա։ Հրճակում եմ այն, որ Տերն ասաց ինձ. Դու ես իմ որդին, ես այսօր ծնեցի քեզ, խնդրիր ինձանից և հեթանոսներին քեզ կտամ իբրև ժառանգություն և իշխանություն երկրի բոլոր ծագերում։ Պիտի հովես նրանց երկաթյա գավազանով, որպես բրուտի անոթ պիտի փշրես նրանց։ Արդ ով թագավորներ դաս առեք, դուք և երկրի դատավորներ խրատվեք, երկյուղով ծառայեք Տերոջը և դողալով ցնցացեք նրա առաջ, ընդունեք նրա խրատը, որպեսզի Տերը չբարկանա, և դուք չկորչեք արդարության ճանապարհներից, երբ նրա բարկությունը բորբոքվի։ Իրանի նրանց, ովքեր իրենց հույսը Տերոջ վրա դրած կլինեն։ Այս սաղմոսը տրամաբանական շարունակությունն է առաջին սաղմոսի։ Եթե առաջին սաղմոսում ցույց է տրված անհատ մարդու վերաբերմունքը Աստուծո օրենքին, թե ինչ հետագա ճակատագիր կամ հետագա ճանապարհ կլինի մարդուն, եթե նա Տիրոջ պատգամներով գնա, Տիրոջ օրենքի մասին մտածի ցերեկ և գիշեր, և ինչ հակառակ ճանապարհ կա, և երկրորդ սաղմոսում արդեն ցույց է տրված իրենց ընտրությունը արած մարդկանց հետագա ընթացքը։ Այսինքն, եթե մարդը ընտրել է այլ ընտրանքային ճանապարհ, այլ ոչ թե Աստծու պատվիրաններին հետևելու ընթացք, այդ մարդկանց բազմությունը համախմբվելով դառնում է որոշակի արդեն ամբողջություն, ազգ, ժողովուրդ, մարդկային խումբ, որը հակառակվում է Աստծո պատվիրաններին, և այստեղ ի հայտ են գալիս Աստուծո և հակառակ ազգերի կամ ժողովուրդների գաղափար, որը հին ուխտում շատ վառ է ներկայացված։ Այ եթե առաջին սաղմոսում մի հոգի էր հակառակվում Աստծուն, այստեղ արդեն այդ մի հոգին դարձել է մի ամբողջ ազգ, որը Սուրբ գրքում ասում է հեթանոս։ Հեթանոս բառը շատ ընդհանուր բառ է, նրանով կոչում էին ընդհանրապես ազգերը, և հատկապես այն ազգերը, ովքեր պաշտում էին այլ աստվածներին։ Եվ այդ հեթանոսները, երբ որ համախմբվում են, այստեղ ի հայտ է գալիս որոշակի աշխարհը քաղաքական խմորում։ Այս սաղմոսը առաջին մեսիական սաղմոսն է, որտեղ խոսում է Աստուծո օծյալի մասին։ Ամենք ընթերցենք ուղղակի խոսքը, որը վերաբերում է հենց Քրիստոսին։ Եվ ընդհանրապես այս սաղմոսը թագավորական սաղմոս է։ Տերը իր թագավորությունը, իր իշխանությունը տալիս է օծյալին, Մեսիային, Փրկչին, և ցույց է տրվում, թե ինչ է լինելու, երբ Աստված իր թագավորությունը կտա իր օծյալին։ Ինչու խրովեցին հեթանոսները և ժողովորդները դատարկ բաներ խորեցին։ Ասեմ, որ այս սաղմոսի մեջ կան որոշակի կրկնություններ, դա հին լեզվաոճական առանձնահատկություն է, երբ որ Սուրբ գրքում շատ է հանդիպում, ինչ որ մի գաղափար է ասում և կրկնում է, ինչու խրովեցան և դատարկ բաներ խրովեցին, ժողովորդները, ազգերը, փշրենք կապանքները, թոթափենք լուծը, հա, այդ սաղմոսների մեջ կրկնությունները հաճախ կհանդիպեք։ Ողորմյա ինձ Աստված ըստ մեծի ողորմությանքում, ըստ բազում գթությանքում քավիազ անօրինությունը սիմ, և այլն, դա կարծես թե նույն բանն է ասում, բայց գերադրական աստիճանով, ինչը հրեական պոեզիայում շատ տարածված երևույթ է։ Եվ հեթանոսները, ինչպես ասացինք, այն ազգերը, այն ժողովորդներն են, որոնք ընտրել են այլ աստվածներին պաշտելու ընթացք։
Այս սաղմոսի գրման ժամանակ հաստատ այդպես է եղել, եւ մենք երբ որ ընթերցում կամ մեկնաբանում ենք սաղմոսը, պիտի անդրադառնանք ինչպես պատմական շերտին, այնպես եւ նրա իմաստին եւ ավելի խոր հոգեոր շերտին։ Հա, մենք կարող ենք այս սաղմոսում առանձնացնենք 3 շերտ։ Առաջինը դա հենց այն պատմական իրադարձությունն է, Դավթի թագավորությունը, որը Տիրոջ կողմից տրվել է Դավթին եւ այլ ազգերի խռովությունները, հեթանոսները, ովքեր փորձում էին ապստամբեին եւ Տիրոջ դեմ դուրս գան։ Այդ ընտրյալ ազգին փորձում էին ոչնչացնել։ Երկրորդ շերտը դա այդ խորհրդաբանական կամ ավելի հոգեոր իմաստն է, որը խոսում է Մեսիայի թագավորության մասին։ Որ մենք ասում ենք Հիսուս Քրիստոս, դա իր նշանակություն ունի։ Հիսուս նշանակում է փրկիչ, Քրիստոս նշանակում է օծյալ, Մեսիա։ Եվ օծյալ այն կոչում այն թագավորները, որոնք Տիրոջ կողմից ընտրված էին իր կամքը կատարելու համար։ Դավիթը օծյալ թագավոր էր, դրա համար Հիսուսին անվանում էին Դավթի որդի։ Օծում էին նաև մարգարեներին, որոնք նույնպես պիտի Աստծու կամքը կատարեին։ Օծյալները Աստծո թագավորության հրճակողներն էին այս աշխարում։ Եվ երրորդ իմաստը, որը ավելի այդպես մեզ վերաբերող է, դա այն է, թե ինչ է կատարվում մեր հոգևոր աշխարում, մեր մտքերը, մեր խորհուրդները, Տիրոջ կամքը եւ հակառակ խորհուրդները, թե ինչպես են մեր մեջ պայքարը ելնում եւ ինչ կլինի այդ ամենի արդյունքում։ Այդ երեք իմաստները շատ են հանդիպում մեր մեկնողական հայրաբանական գրականության մեջ եւ կարծում եմ օգտակար են ճիշտ հասկանալու համար այն, ինչ որ ընթերցում ենք, հատկապես սաղմոսած գիրքը։ Եվ այստեղ հեթանոսները այլ ազգերն են մեր իրականության մեջ։ Հեթանոսը կոչվում այն անձնավորությունը կամ այն ազգը, որը Աստծո փոխարեն այլ բան է պաշտում։ Եթե հեթանոսները պաշտում էին նյութական կուրքեր, փայտից, երկաթից, տարբեր մետաղներից սարքում էին իրենց համար ինչ-որ կուրք եւ երկրպագում եւ պաշտում են այդ կուրքը, ապա մեր իրականության մեջ հեթանոսը այն մարդը, այն մարդն, որ առաջնորդվում է նյութական արժեքներով եւ պաշտում է նյութը, հա։ Նյութապաշտությունը շատ տարածված է ժամանակակից աշխարհում, երբ որ մարդու համար գերագույն արժեքը ոչ թե հոգևոր, այլ նյութական, լինի դրամը, լինի ցանկացած նյութական ձեռբերում արժեք եւ այլն, եթե դա իր համար առաջնային է, Սուրբ Գրքի համաձայն այդ մարդը կոչվում է հեթանոս։ Եվ կտեսնենք, որ նաեւ մեր շրջապատում բազմաթիվ մարդիկ կան, ում կարելի այդպես որակավորել, թեև իրենց կոչում են քրիստոնյա, սակայն մարդիկ ապրում են բացառիկությամբ, իհարկե շատ մարդկանց, որ ապրում են դրամը իրենց կյանքում առաջնային որպես իմաստ եւ նպատակ դնելով։ Դա տապարտում է Սուրբ Գիրքը, ասելով, որ դրանից չկախված ձեր կյանքը, եւ դա չէ, որ պիտի փնտրեք, այլ պիտի հոգեոր երկնային կան ձերը փնտրեք։ Եւ հեթանոսները հաճախ չեն համակերպվում Աստծո օրենքներին եւ ապստամբում են Տիրոջ դեմ, ինչը մենք հաճախ տեսնում ենք եւ ցավոք դերևս կտեսնենք։ Եվ այստեղ իհայտ է գալիս արդեն երկու զուգահեռ. երկրի թագավորները, ասում են երկրի թագավորները, եւ Աստծո թագավորը։ Եվ հետեւաբար գալիս է երկրի թագավորությունը եւ Աստծո թագավորությունը։ Այդ երկու իրականությունները միշտ իրար հետ այս երկրի վրա եղել են, այն ժամանակից, երբ որ մարդիկ մեղանչել են, ընկել են այլընտրանքային ճանապարհի հետևից, երբ որ վտարվել են Աստծո դրախտից, իրենք իրենց համար սարքել են այլ թագավորություն, քաղաքակրթություն, որտեղ իրենք են դարձել որոշողը, թե ինչն է բարին եւ ինչն է չարը։ Եվ Կայենը, առաջին մարդասպանը, որ նախահայրն այդ քաղաքակրթության եւ դրանից բխող բազմաթիվ սերունդներ, ովքեր ամեն ինչ արեցին, որպեսզի փորձեն առանց Աստված կառուցել իրենց կյանքը։
Եվ անշուշտ Աստված հարգում է մարդու որոշումը, մարդու ընտրությունը եւ տվել է մարդուն որոշակի ազատություն, բայց պարբերաբար խրատում է եւ ցույց է տալիս մարդուն ճշմարտությունը։ Եվ որպես օրինակ դնում է Աստվածը պաշտ կամ Աստծո ժողովուրդ, որպեսզի այլ ազգերը տեսնեն եւ դարձի գան, վերադառնան դեպի իրենց ակունքները եւ իրենց կյանքի կենտրոնում դնեն Տիրոջը։ Շատ կարևոր եւ այստեղ գալիս է Աստու թագավորության գաղափարը։ Հիշում եք Ավետարանի սկիզբը, երբ եւ Հիսուս եւ Հովհանես Մկրտիչը ասում էին՝ «Ապաշխարեցեք, որտեղ մոտեցել է Աստու թագավորությունը»։ Եվ Աստու թագավորությունը իսկապես եկել է, մարդիկ սպասում էին, ակնկալում էին, դրա համար էին իրենց բոլոր սպասելիքները Մեսիայի հետ կապում տարբեր մարդիկ եւ ամբողջ Իսրայելը։ Եվ Աստու թագավորությունը դա Աստծո կամքի գերեշխումն է եւ Աստծո կամքի եւ խոսքի իրականացումն է մեր մեջ։ Աստու թագավորությունը դա ինչ որ վայր չէ, դա ինչ որ տերության կամ գերտերության գաղափար չէ, դա Աստծու սիրո արտահայտումն է դեպի մարդկանց եւ մարդկանց ունակությունը այդ սերը ընդունել։ Եվ դա մատչերի դարձավ Հիսուս Քրիստոսի անձով, սակայն մինչ այդ նաև կար Աստծո թագավորության գաղափարը հին Իսրայելում։ Եվ կար Աստծո օծյալը, որը պիտի Աստծո թագավորությունը մարդկանց ներկայացներ, թագավորեր եւ ցույց տար այն սքանչելիքները, որը Տերը իր համար բացեց։ Դրա նախօրինակը Դավթի թագավորությունն էր։ Եվ առանձնահատկությունը թագավորության այն է, որ ամեն ինչ պիտի արվեր Աստուծո օրենքով, հա՞, ժողովրդի սահմանադրությունը, ժողովրդի օրենսգիրքը, դա Աստծո խոսքն էր, թորաներ, որտեղ գրված էին բոլոր պատվիրանները, որոնցով մարդիկ պիտի իրենց կյանքը կառուցեն։ Եվ ինչքան ժամանակ այդ օրենքը կար, այնքան ժամանակ մարդիկ հակառակվում էին այդ օրենքին եւ փորձում էին շրջանցել այն։ Եվ ինչքան մարդիկ հեռանում էին Աստծո պատվիրաններից, այնքան ժամանակ պատուհանները եւ փորձությունները գալիս էին իրենց գլխին։ Կարդացեք դատավորած գիրքը, թագավորած գրքերը, կրկնվող սյուժեի, մարդիկ սկսեցին պաշտել այլ աստվածներին եւ Աստված իրենց մատնեց իրենց թշնամիների ձեռքը։ Միայն դատավորած գրքում 10-ից ավելի անգամ այդ արտահայտությունը կրկնվում է, գրեթե ամեն պատմության մեջ դա կա։ Եվ մեր իրականության մեջ նույնպես այդ խնդիրը կա, երբ որ մարդիկ Աստծո թագավորությունը չեն ուզում ընդունեն, այլ թագավորություն են ստեղծում իրենց համար, որը հակապատկերն է Աստծո թագավորության, իրենց վրա գալիս են այլազան փորձություններ եւ իրենց ճանապարհը տանում է դեպի կործանում։ Երկրի թագավորները, ոտքի ելյան իշխանները համախմբվեցին։ Հա, մարդիկ համախմբվում են հիմնականում երկու նպատակով, կամ բարի աստվածահաճո նպատակով, կամ չար նպատակով։ Եվ ցավի սիրտ այդ չար նպատակով համախմբումը ավելի շատ է հանդիպում եւ ավելի կործանարար է։ Մարդիկ ավելի հեշտ են համախմբվում ինչ-որ բանի դեմ կամ ինչ-որ բանի համար, անգամ մեր իրականության մեջ մեր ժողովուրդը այնքան անհամախմբ է եւ միայն թշնամու դեմ, որ կարողանում են համախմբվել, սակայն ինչ որ դրական, ինչ որ աստվածահաճո գաղափարի համար երբեք չի ստացվում համախմբում։ Մարդկանց համախմբումը շատ բարդ բան է եւ երկրի ժողովուրդները նույնպես անհամախմբ են, սակայն երբ որ գալիս է իրենց չար ժամանակ Աստծո օրենքի կամ Աստծո ճշմարտության դեմ համախմբվել, իրենք միշտ պատրաստական են։ Եվ ինչ են ասում այդ մարդիկ կամ իշխանները, ժողովուրդները, «Փշրենք նրանց կապանքները եւ մեզնից հոտապենք նրանց լուծը»։ Ո՞ւմ մասին է խոսքը, նրանց, դա Աստծո եւ իր օծյալի մասին է։ Շատ կարեւոր գաղափար է այստեղ ասված, որի վրա այս կուզեի մենք մեր ուշադրությունը սևեռենք։ Ինչ են ասում այս աշխարհի իշխանները եւ մարդիկ, ովքեր չեն ուզում առաջնորդվել Աստծո օրենքով, թոթափենք նրանց լուծը։ Այն մարդկանց համար, ովքեր չեն ճանաչում Աստծուն եւ չեն հետեւում Աստծո պատվիրաններով,
Աստծո օրենքը բերը եւ լույս։ Եթե մեզ համար Աստված ազատարար Աստված է, եթե մեզ համար Աստված տալիս է մեզ կատարյալ ազատություն մեղքի իշխանությունից, այս աշխարհի իշխանությունից, ամեն տեսակի չարից, ապա այս աշխարհում ապրող եւ անաստված գաղափարախոսությամբ առաջնորդվող մարդկանց համար Աստուծո օրենքը լույս է եւ բեր։ Կապանք է, որից իրենք ուզում են ազատագրվել, եւ դա ամենամեծ մոլորություններից մեկ է, որ մարդին ասում ես, ինչու պատարակների չես գնում, ինչու չես մասնակցում եկեղեցական արարողություններին, ինչու չես հետևում քո քրիստոնեական կոչմանը, ասկսում է ինչ-որ արդարացումներ փնտրել, ասելով դե ես մտա այդքան շատ սահմանափակումներ կան, այս մի արա, այն մի արա, եւ մարդիկ իրենց արդարացնում են այդ սահմանափակումներով, չիմանալով, որ Աստծո օրենքի յուրաքանչյուր սահմանում դրված է մարդու եւ միայն մարդու համար, այլ ոչ թե Աստծո համար։ Եթե Աստված ասում է, որ մի գողացիր, կամ մի սպանիր, կամ մի շնացիր, կամ չարիք մի պատճարիր, նա ասում է քեզ համար, որպեսզի դու չվնասվես դրանով։ Ամեն մարդ, որ դիմացին չարիք է գործում, նա նախ եւ առաջ ինքն է տուժում։ Ինքը դառնում է զոհը իր սեփական չարիքին։ Եթե ես վիրավորում եմ դիմացին, ես նախ եւ առաջ իմ հոգին եմ վնասում եւ վերքերը եւ սպիները իմ վրա են ավելի շատ բնում, քան իր վրա։ Եթե ես մեկից գողանում եմ, իգամ ինչ որ վնաս եմ պատճառում, այդ դեպքում ես ավելի շատ եմ տուժում, որովհետեւ ես իմ հոգուց եմ գողանում։ Ես եմ դառնում պատվիրանազանց։ Այն մարդը, որից ես ինչ որ բան գողացել եմ, նա կհաղթահարի եւ կգնա առաջ, բայց ես կմնամ ինքս ինձ վնասած մարդ։ Աստծո օրենքը մարդու համար է։ Ինչպես բնության մեջ կան օրենքներ, որոնք մենք հավատանք թե չհավատանք այդպիսին են, ինչպես ձգողության ուժը, հա։ Մենք ուզում ենք ընդունենք, ուզում ենք չընդունենք, այն կա։ Եթե ես 3-րդ հարկից ինձ կգցեմ, չհավատալով անգամ ձգողության ուժին, ես կվնասվեմ եւ միգուցե կմահանամ։ Այդպես եւ յուրաքանչյուր մարդ, որը հոգեոր օրենքները հաշվի չի առնում, նա վնասվում է։ Նա չի հավատում, որ չի կարելի չարիք անել եւ ամեն անգամ չարիք գործելով ինքը իր հոգու տաճարը վնասում է եւ կործանում եւ գնում է դեպի հոգեոր մահ եւ դեպի հավիտենական մահ։ Դրա համար Աստված ոչ մի օրենք իր համար չի արել։ Նա կարիք չունի մարդկանց ինչ որ հնազանդությունների մեջ։ Աստված ամեն օրենք, որ տվել է մարդու համար, որպեսզի մարդը վայելի իր կյանքը, որպեսզի մարդը հասնի երջանկության, որպեսզի մարդը սովորի սիրել։ Դե եթե մարդը միայն իր եսով առաջնորդվի եւ անի այն ինչ որ իր համար հաճելի եւ օգտակար, նա երբեք չի սովորի սիրել։ Դա կլինի եսասեր։ Եվ Աստված ասում է, որ սիրիր քո մերձավորին ինչպես քո անձը, օգնելու համար մարդուն իր բարձրագույն կոչմանը հասնելու, սիրող մարդու այդ բարձրագույն կոչմանը հասնելու։ Եվ եթե ուսումնասիրեք սուրբ գիրքը, կտեսնեք, որ չկա ոչ մի պատվիրան, որը ի վնաս է մարդուն։ Եթե գրված է, որ չի պիտի դավաճանես քո ամուսնուն կամ կնոջը, նա նախ եւ առաջ քեզ համար է գրված, որպեսզի դու ունենաս ընտանիքի ամբողջ ճականություն, որպեսզի քո սերունդը լինի օրնված սերունդ, որպեսզի քո օջախը չվնասվի։ Եվ բազմաթիվ պատվիրաններ, որոնք խոսում են մարդու սրտի հետ, անհրաժեշտ են մարդու համար։ Դե ասում եմ, մի նախանձիր, նշանակում է մի վնասիր ինքդ քեզ։ Կարող այն մարդը անգամ չիմանա դու իրան նախանձել ես թե չէ, բայց ի՞նչ է նախանձ, նախ քո անձը, դու քեզ վնասում ես եւ նախանձի որդը մտնում է քո ոսկորների մեջ եւ քո կյանքը դարձնում է անհանգիստ։ Այդ անհանգստությունը ծնում է բազմաթիվ վատ մտքեր, հա, ժամանակակից լեզվով ասած սթրես, եւ այդ սթրեսը քեզ տանում է դեպի հիվանդություն եւ դու այլևս երջանիկ չես։ Օրենքները եւ պատվիրանները այն ուղեցույցներն են, որոնք մարդուն օգնում են ճիշտ կողնորոշվել, ինչեր ճանապարհի վրա կան բազմաթիվ ուղենիշներ, ուղեցույցներ, նշաններ, որոնք մարդուն օգնում են ճիշտ երթևեկել, այնպես եւ Սուրբ Գիրքը մեզ համար
այն նշաններն են, որոնք մեզ օգնում են մեր կյանքը ճիշտ ձև կազմակերպել եւ ճիշտ տեղին հասնել, Աստծո արքայության մաս եւ բաժին լինել։ Եվ այն մարդկանց համար, ովքեր խորթ են Աստծուն, այդ պատվիրանները սահմանափակումներ են թվում, ընդհանրապես կապանքներ, որոնք իրենք ուզում են փշրեն։ Եվ երբ որ իրենք փշրում են այդ կապանքները եւ այդ լուծը թոթափում են իրենցից, նրանք սկսում են համախմբվել, ինչպես Սաղմոսի մեջ է ասված, եւ այդ քայլը քարոզել այլ մարդկանց։ Եվ տեսեք, թե ինչ ուղղությամբ է շարժվում ժամանակակից աշխարհը, հատկապես արևմտյան քաղաքագրտությունը, Աստծո օրենքները թոթափելու ճանապարհով։ Եվ մարդկանց նույնպես փորձում են բարոյական, հոգևոր, մտավոր տարբեր արժեքներից զրկել։ Սանձազերծում են մարդուն մի նպատակ ունենալով իրենց այդ մարդուն դարձյալ սանձել արդեն իրենց ուզած ձևաչափով։ Հանել Աստուծո օրենքի քաղցր եւ թեթև լուծը եւ դնել իրենց լուծը, որպեսզի մարդուն շահագործել, որպեսզի մարդուն օգտագործել։ Աշխարը երբեք մարդուն ոչ մի օգուտ չի տալիս, եթե տալիս է միայն դրա համար, որպեսզի հետագայում մարդուն շահագործի։ Եվ դա երևում է արևմտյան քաղաքգրթության գրեթե բոլոր ոլորտներում, լինի դա կրթության մեջ, եթե տեսնեք, թե ինչ մեծ տարբերություն կա ժամանակակից արևմտյան կրթության եւ մեր դասական կրթության մեջ, դուք իսկապես կզարմանաք։ Մարդուն ուղղակիորեն պատրաստում են ինչ որ բան անելու համար, որպեսզի այս մարդը ինքը կարող ոչինչ չիմանա, ինքը իմանա այս մի գործը, ու այդ գործը փայլուն իրականացնի եւ այդ գործը ցերեկ եւ գիշեր անի, որպեսզի ինչ որ մարդիկ դրանից շահեն, ոչ թե ժողովուրդ, թե այլ ինչ որ մի մարդկանց համախումբ։ Եվ թե դպրոցական, թե համալսական ծրագրերի արևմտյան գրեթե բոլոր հաստատություններում դրանով է առանձնանում, որ ինչ որ մի փոքր բանի մասնագետ են ուզում դարձնեն, որպեսզի մարդուն ուղղակիորեն շահագործեն եւ օգտագործեն, որպեսզի իրենց լուծը դնեն իրենց այդ մարդու վրա եւ ցերեկ գիշեր այդ մարդուն աշխատացնեն։ Ոչինչ չեն սովորեցնում, չեն սովորեցնում հիմունքային գաղափարներ։ Մարդը չգիտի ինքը որտեղից է եկել, ուր է գնում, չգիտի իր ազգի բուն պատմությունը, որտեվ դա խեղաչորվում է, մարդկանց ներկայացվում է շատ պրիմիտիվ ձևով, չգիտի անգամ իր կառուցվածքը, թե ինչ է իր հոգին եւ ինչ է իր մարմինը, սակայն ինքը գիտի, որ պիտի այս կամ այն ծրագրին լավ տերապետի եւ հետագա ամբողջ կյանքը այս կամ այն գործոն իրականացնի։ Եվ աշխարհը այդպիսին է։ Ինչքան դու վստահես աշխարհին, ինչքան դու փորձես այդ աշխարհի կարգ ու կանոնով առաջնորդվել եւ այդ արժեքներով ապրել, այնքան դու պիտի ինքդ քեզնից որոշակի բաներ կորցնես, քեզ պիտի օգտագործեն եւ վերջում թողեն այն վիճակում, որը դու եղել ես, եւ ավելի վատ, դու ոչինչ չես շահի այդ ընթացքում, դա է խնդիրը։ Սանձազերծել, որպեսզի դարձյալ սանձել, հանել մարդկանցից բարոյական բոլոր նորմերը, քարոզել անբարոյականություն, սեռական տարբեր տեսակի ալանդակություններ, սերերի ընտրություն։ Գիտեք ինչ է կատարվում, եթե նայեք եվրոպական երկրները, Ամերիկայի որոշ նահանգները, երեխային անգամ արգելում է, որպեսզի ծնողը իր սեռը նշի, ասում է երեխան պիտի մեծանա եւ որոշի ինքը տղա է թե աղջիկ։ Եթե չի ուզում լինել տղական աղջիկ, նա պիտի վիրահատություն անի եւ փոխի իր սեռը։ Երրորդ սեր, մինչև 18 սեր նշում են, պատկերացրեք։ Դա եւ դա ոչ թե ինչ որ անձանց մակարդակով, այլ պետական մակարդակով։ Ծնող 1, ծնող 2 նշելով, որ իրավունք ունի ինքը ասի հայր կամ մայր իր ծնողին։ Որոշ տեղերում արգելում են երեխաների մկրտությունը պետական օրենքով, որտեղ դա իրենց ասելով սահմանափակում է իր ընտրության իրավունքը։ Եթե դու քո երեխային մկրտում ես, իրանք իմանում են, դա քեզ հասնում է դատ։ Որոշ նահանգներում արգելում են մարդկանց խաչ կրելը։
ԿԱՄՆ-ի որոշ նահանգներում կա, ոչ բոլոր նահանգներում։ Եվրոպական տարբեր քաղաքների մակարդակով դեռևս դեր ամբողջ երկրների մակարդակով դա չի եղել, ենք փորձ են անում, տեսնելով թե այս կամ այն քաղաքը ինչպես կարձագանքի, հետագայում այդ ծրագիրը փորձում են ավելի լայն շրջանակներում իրականացնել։ Սանձազերծել մարդուն, հանել իրենից բոլոր բարոյական, հոգևոր սահմանափակումները և իրենց ուզած պատկերով և իրենց նմանությամբ մարդուն ստեղծել։ Հանել մարդկանցից աստուծո պատկերը և աստծո նմանությունը և դնել իրենց հակաստվածային կամ անաստված պատկերը և անաստված նմանությունը։ Եվ աշխարհը գնում է այդ ուղղությամբ, ուզենք թե չուզենք, դա փաստ է։ Հետաքրվեք, կարդացեք, տեսեք, թե ինչ են ասում արդիկ post-քրիստոնեական Եվրոպայի մասին, որ քրիստոնեությունը դա պատմական անցյալ է, դա իրականություն չէ։ Եվ եթե այդ թեմայով ծավալվենք, մենք վերջ չկա այդ թեմային, դրա համար ես մի երկու բան ասացի, որպեսզի հասկանաք, թե ինչ ուղղությամբ է գնում աշխարհը, և դա դեռևս Քրիստոսից առաջ 1000 տարի առաջ Մարգարեն ասում էր, ասելով, որ երկրի իշխաները համախմբվել են, որպեսզի դուրս գան Աստծու կարգի դեմ։ Աշխարհ ասելով, եւ որ ես ասում եմ, աշխարհը այսպես է կամ այնպես անում, մենք պիտի տարբերենք երկու տեսակի աշխարհ, հա։ Կա Աստծո ստեղծած աշխարհը, որ Աստված ստեղծեց երկինքը, երկիրը եւ ամեն ինչ, որ տեսավ լավ է, դա բարի աշխարհն է։ Եվ Սուրբ Գրքում կա այլ սահմանում, նույնպես ասվում է աշխարհ, Հիսուս աշխարհի մասին շատ է ասում, և դա ավելի բացասական երանգով է։ Այստեղ մի քիչ լեզվամտածողական խնդիր կա, որտեղ հունարեն կոսմոս բառը նշանակում է դասակարգում, հարդարում, ինչպես կոսմետիկա բառը այնտեղից զակեր, որ մարդը իրան դասակարգում է, հարդարում է։ Տիեզերքին են ասում կոսմոս, որտեղ ամեն ինչ դասակարգված է, մոլորակները, աստղերը եւ այլն։ Երբ որ Սուրբ Գրքում այդ բառն է օգտագործվում, նկատի չունի ինչ-որ աշխարհ, այլ նկատի ունի որոշակի դասակարգ, աստուծո դասակարգ և անաստվածային կամ զուտ մարդկային դասակարգ, որը հակառակվում է աստուծո դասակարգին, և այդ երկու զուգահեռ իրականությունները մարդու առաջ են, մարդը ընտրություն անում, թե ինչ ճանապարհով կամ ինչ աշխարհով ապրել։ Եվ Պողոս Առաքյալը շատ հստակ ասում է, այս աշխարհի կերպարանքով մի կերպարանվեք, այլ նորոգվեցեք ձեր հոգու նորոգությամբ, որպես իմանաք, թե ինչն է Աստծո կամքը, բարին, հաճելին և կատարյալը։ Այս աշխարհի կերպարանքով մի կերպարանվեք, որտև դա արդեն կա, այդ կերպարանքը կա, այդ իրականությունը կա, և դուք չպիտի այդ ճանապարհով գնաք։ Եվ այն մարդիկ, որոնք մտածում են, որ Աստված իրենց համանափակում է, խիստ մոլորության մեջ են։ Միայն Աստված մարդուն կարող է տալ ճշմարիտ ազատություն։ Ազատության օրենք է կոչվում Սուրբ Գիրքը, և Պողոս Առաքյալը այդ մասին բազմիցս խոսում է։ Հռոմեացիներին ուղղված նամակում նա շատ հստակ ասում է 8-րդ գլխում, որովհետև Հիսուս Քրիստոսի կենարար հոգու օրենքը մեզ ազատեց մեղքի և մահվան օրենքից։ Հա՞, Հիսուս Քրիստոսի օրենքը, Սուրբ Հոգու օրենքը մեզ ազատեց մեղքի և մահվան օրենքից։ Այսինքն կա մեղքի և մահվան օրենք, դասակարգում, որ մարդուն տալիս տանում է դեպի մեղք, որտեղ մեղքը իշխում է և դրանից բխում է մահը, որտեղ մեղքի վարձը մահ է։ Ընդհանրապես կա դասակարգում, կա օրենք, որը դեպի մահ է տանում, և կա Աստուծո օրենք, որը ազատում է այդ օրենքից, և մեզ համար Աստված ազատարար Աստված է։ Նոր ուղտը դա տիրոջ ազատության օրենքն է, ինձ այդպես է սահմանում Հովհաննես Առաքյալը իր նամակում, ասելով, որ ով որ հետևում է ազատության օրենքին։ Եվ ինչ է դրանից բխելու։ Բայց երկնքում բնակվողը ծիծաղելու է նրանց վրա, Տերն արհամարելու է նրանց,
Մարդիկ համախմբվել են ինչ որ աշխարհակահաղական խմորումներ են անում, փորձում են դուրս գալ Աստծո եւ իր օծյալի դեմ։ Բայց ո՞նց կարող է մարդը դուրս գա Աստծո դեմ։ Արդյոք դա հնարավոր է։ Ինչպես Պողոս Առաքյալն ասում, արդյոք կարող է կավե անոթը դուրս գա իր ստեղծողի դեմ։ Մարդը, որ հող եւ փոշի է, որը իսկապես Աստծո դիմաց ոչ թե տկար է, այլ ուղղակիորեն ոչինչ է, փորձում է դուրս գալ Աստծո առաջ։ Բնականաբար դա հսկայի եւ մանկան պատմությունը, որ հսկան ուղղակի նայում է մանկանը, որ ուզում է վնասել եւ ծիծաղում է։ Ուրեմն երկնքում բնակվողը ուղղակիորեն ծիծաղում է այդ մարդկանց վրա։ Իրենց ընթացքը ծաղրելի է մարդը, որ ընտրում է անաստվածությունը, ինքը անլուրջ է, ինքը ծաղրելի է, եթե իրեն ճշմարտության առաջ դնել, ինքը ուղղակիորեն կհասկանա, թե ինչքան խեղճ է եւ նա եւ ինչքան անիմաստ է իր կյանքը։ Մարդը չգիտի իրեն ով է ստեղծել, ինքը չգիտի ինքը որտեղից առաջացել այնպես, ինչպես նա կա։ Իր մարմինը, իր միտքը, իր հոգին նա պատկերացում չունի որտեղից է եկել։ Հա, ինչ որ էվոլյուցիոն շղթայից է, որի սկիզբը մի ինչ որ մի բջիջ է եղել կամ ինչ որ սպիտակուցի կտոր, հա, մի բուր հող ենը ուղղակիորեն, եւ չգիտի ուր է գնում, ապրում է եւ վաղը մահանում է եւ այլևս չկա, եւ կարծում է, որ նա շատ խելացի է, շատ զարգացած է, շատ ազատ է, նա ծիծաղելի է, թե մարդը չգիտի իր սկիզբն ու վաղճանը, նա ուղղակիորեն չի կարող ինչ որ լուրջ գաղափար առաջ բերել։ Անաստվածությունը Աստծո ճշմարտության լույսի ներքո ուղղակի ոչ թե չարիք, այլ ուղղակի ծաղրելի բան է։ Եվ Տերը արհամարհելու է նրանց։ Այն ժամանակ նա խոսելու է նրանց հետ իր բարկությամբ եւ խրովեցնելու նրանց իր զայրույթով, ասելով. Ես Սիոնում իմ թագավորին կարգեցի Սուրբ Լեռան վրա։ Եվ ասում է, դա տիրոջ բարկությունն է գրգռելու, հա՞, մինչև երբ պիտի Տերը այդ ամենը համբերի, այդ անլրջությունը, այդ մարդկանց համախմբումը իր ճշմարտության դեմ։ Նա ասում է, որ իր օծյալին է կարգել, Տերը Մեսիային, Փրկչին, Քրիստոսին ուղարկել է աշխարհ, որպեսզի Քրիստոս հաստատի Աստուծո թագավորությունը այստեղ, եւ Հիսուս հաստատեց այդ թագավորությունը։ Իսկ նա ասում էր, որ ապաշխարեցեք, որտեղ գալիս է Աստուծո թագավորությունը, Աստու թագավորությունը եկավ։ Ոչ թե այնպես, ինչպես սպասում էին այլ մարդիկ, ինչ որ մեծ պատերազմների կամ մեծ ինչ որ հեղափոխությունների միջոցով, այլ Աստու թագավորությունը եկավ խաղաղությամբ եւ Քրիստոսի կենթանի ներկայությամբ յուրաքանչյուր մարդու մեջ։ Հիշում եք Հիսուս, երբ վերջին ընթրիքի ժամանակ խմում է գինին եւ ասում է. Այլևս չեմ խմի այս գինուց որդատունքի պտղից, մինչեւ որ չխմեմ նորը իմ հոր արքայության մեջ։ Եվ հետո հարությունից հետո հայտնվում է աշակերտներին եւ ասում է. Կերյավ եւ խմեց նրանց հետ, հա, ցույց տալու համար, որ արդեն եկել է հոր արքայություն եւ արդեն հաստատվել է տիրոջ ճշմարտություն այստեղ։ Եվ դա մարդկանց համար մատչելի եղավ եկեղեցու միջոցով։ Եկեղեցին Աստուծո արքայության մարմնավորումն է այստեղ, որտեղ մարդը կարող է անմիջական շփման մեջ մտնել Աստծո հետ, հաղորդակցվել Աստծո հետ, ճաշակել Աստծուն, ամենամտերիմ հարաբերությունը ստեղծել Աստծո հետ, ճաշակելով իր կենդանարար մարմինը եւ արյունը, եւ հավիտյան կյանք ունենալ արդեն այստեղ երկրի վրա ապրելով։ Եվ ասում է, այն մարդիկ, ովքեր փորձում են դրան հակառակվել, ուղղակի կոչնչանան։ Եվ տեսեք քրիստոնեական պատմությունը, քանի դարեր քրիստոնեությունը հալածվել է։ Առաջին դարից մինչև երրորդ դար միայն հռոմեական կայսրության մեջ եղել են 10 սոսկալի հալածանքներ։ Ներոն կայսրից մինչև Դիոկրիտիանոս 10 կայսրեր պետական մակարդակով ոչնչացնում էին քրիստոնյաներին։ Իրենց ամեն տեսակ
դաշնությամբ սպանում էին կրկեսներում առույցների եւ այլ գազաների առաջ էին գցում որպեսզի մարդիկ տեսնեն միլիոնավոր քրիստոնյաներ մահացան հռոմեական կայսրության մեջ տալով կենթանի վկայություն որ Քրիստոսի թագավորություն անհաղթելի է եւ ոչ ոք չի կարող այն հաղթարել եւ ուր են հիմա այդ թագավորները ուր են այն կայսրերը որոնք ուզում էին ջնջել Քրիստոսի անունը այս աշխարհի մատյանից իրենցից մնացել է միայն մեկ պարբերություն այս կամ այն գրքում կամ ոչինչ չի մնացել սակայն Քրիստոսի խոսքը տարածվեց ամբողջ աշխարհով մեկ եւ դարձավ աշխարհի մեծագույն կրոնը Չկա ազգ եւ ժողովուրդ, որը չլսեր Հիսուս Քրիստոսի անունը։ Չկա այնպիսի պետություն կամ ազգ, այն տարածվեց եւ ամենտեղ կան քրիստոնյաներ։ Հռոմեական կայսրությունը չկա։ Կործանվեց, իջիկ դարձավ։ Ինչպես կործանվեց է Բյուզանդիան եւ կործանվեցին այն բոլոր պետությունները, որոնք փորձեցին խլել, որոնք փորձեցին խեղդել քրիստոնեությունը։ Եվ այսօրվա աշխարհակահական զարգացումները հենց այդ ուղությամբ են գնում։ Միջազգային մեծ համախումբները, որոնք տարբեր անվանումներ ունեն, որոնք տիրում են կամ փորձում են տիրել այս աշխարհին, ամեն ինչ անում են, որպեսզի քրիստոնեությունը վերանա։ Նրա որոշակի այդպես ալիքները հասնում են եւ մեզ այդ պարտադրանքները եկեղեցու պատմությունը դուրս հանել կրթական համակարգից ինչը եւ արվեց արգելել քահանային մուտք գործել դպրոց ինչը եւ արվեց ամեն տեսակի սեկուլյար պետություն ստեղծելու եւ արգելելու բաց այդ քարոշչությունը եւ հակառակ մեխանիզմներ ստեղծել մարդկանց հերացնելու համար իրենց եկեղեցուց այդ ամենը արվում է մենք չենք պայքարում մեր ժողովուրդը բայց անողը անում է եւ օրս տարի քրիստոնյաների թիվը նվազում է թե մեծ պետություններում թե մեզ մոտ այդ խնդիրը կա եթե նայենք ինչպես աղանդները հենց այդ նպատակով են ստեղծվել որպեսզի մարդկանց պարակտեն եւ հերացնեն ճշմարիտ եկեղեցուց եւ այլ եւ այլ պատրաստված ծրագրեր են մուտք գործում մեր երկիր որպեսզի մարդը իր քրիստոնեական ինքնությունից հնարավորինս հեռու գնա որպեսզի իր քրիստոնեական արմատները հնարավորինս վերանան եւ նա դառնա ղեկավարելի հեշտ կառավարվող մարդ անսկզբունք եւ անսանձ մարդ որի վրա իրենք դնեն իրենց սանձը եւ կաշխացնեն այնպես ինչպես կուզեն դա արվում է ամենուրեք եւ դա հասնում է մեզ եւ դա մեծ վտանգ եւ պատահած որը որից պիտի զգուշանանք եւ որից պիտի խուսափենք ամեն տեսակ։ Եվ հրճակեմ այն, որ Տերը ասաց ինձ, այստեղ արդեն Մեսիայի խոսքերն են։ Դու ես իմ որդին, իսկ այսօր ծնեցի քեզ, խնդրիր ինձանից եւ հեթանոսներին քեզ կտամ իբրև ժառանգություն եւ իշխանություն երկրի բոլոր ծագերում։ Պիտի հովես նրանց երկաթյա գավազանով, որպես բրուտի անոթ պիտի փշրես նրանց։ Այստեղ գալիս է արդեն Մեսիայի գաղափարը։ Հին Իսրայելում տարբեր անձերի հետ են կապում Մեսիայի կերպարը։ Դավիթ թագավորը նախա տիպներ Մեսիայի, Դավթի որդին Սողոմոնը։ Իրենց գահակալության ժամանակ այդ խոսքերը ասվում էին։ Այերբ որ օծվում էր Իսրայելի թագավոր, ասում էր՝ «Դու ես իմ որդին, ես այսօր ծնեցի քեզ»։ Աստու անունից դա ասվում էր եւ սпасելի կար, որ թագավորը պիտի լինի Աստուծո որդին, որտեվ չի կարող կառավարել ժողովրդին այն մարդը, որը չունի Աստծո հետ անմիջական հաղորդակցություն եւ հարաբերություն։ Մարդը հետ է հերոյ է Աստծոց, նա չի կարող կառավարել Աստծո ժողովրդին եւ այստեղից իհայտ է եկել Աստծո որդու կառավարության անհրաժեշտությունը։ Ասում են՝ «Դու ես իմ որդին, իսկ այսօր ծնեցի քեզ»։ Եթե պատմականորեն դա վերաբերում էր Օծիալ թագավորներին, ապա խորհրդաբանորեն դա վերաբերում է Մեսիային Քրիստոսին։ Քրիստոս Աստծո որդին է, որին Աստված հանձնեց ամբողջ իշխանությունը։ Հիշում եք Ավետարանի այն խոսքը, որ ասում է՝ «Ամբողջ իշխանությունը տվեցիր ինձ»։ Հա՞։ Երկնավոր Հայրը ստեղծող ամբողջ իշխանությունը տվեց Քրիստոսին, Օծիալին։ Եվ ամեն մարդ, որ դուրս է գալիս Օծիալի դեմ, ամեն մարդ, ով
փորձում է հակառակվել քրիստոնեությանը, նա փշրվելու է։ Ինչպես կավե անոթ։ Հա դա պատկերավոր շատ օրինակ է, որտեղ հին աշխարհում երբ որ նոր թագավոր էր օծվում կամ ընտրվում, իր առաջ բերում էին կավե անոթ, որտեղ գրված էր թշնամիների անունը կամ անունները, եւ նա էր գավազանով փշրում այն այդ անոթը, ցույց տալու համար, թե ինչպես պիտի խորտակի իր թշնամիներին։ Եվ դա անշուշտ եւ հոգեվոր իմաստով ոչ մի թշնամի չի հաղթի, դա հնարավոր չէ։ Քրիստոսի ճշմարտությունը անհաղթելի է։ Ուղղակիորեն կա պայքար, որտեղ մենք մեր մասնակցություն ունենք որպես Աստուծո ժողովուրդ, եւ կա աշխարհը, որ փորձում է գravel մեզ։ Մենք ունենք հոգեվոր դիրքեր եւ հոգեվոր սահմաններ, որը պիտի պահենք, եւ եթե մենք դա զիջում ենք, մենք գնում ենք դեպի խորտակում։ Պիտի հովես նրանց երկաթյա գավազանով, հա։ Կարող է հովել խաղաղությամբ, փայտե գավազանով, սակայն եթե մարդիկ անհնազանդ են, եթե մարդիկ չեն ուզում ենթարկվել, ապա կլինեն պահերը, երբ որ Աստված երկաթյա գավազանով ի հայտ կգա եւ ցույց կտա իր իշխանության կարեւորությունը։ Եվ այստեղից բխեցնում է Սաղմոս 2-ն շատ կարեւոր խրատ։ Արդով թագավորներ դաս առեք, դուք եւ երկրի դատավորներ խրատվեք, երկիղով ծառայեք Տերոջ եւ դողալով ցնցացեք նրա առաջ, ընդունեք նրա խրատը, որպեսզի Տերը չբարկանա, եւ դուք չկորչեք արդարության ճանապարհներից, երբ նրա բարկությունը բորբոքվի։ Խրատ բոլոր ազգերի թագավորներին եւ իշխաններին, առաջնորդներին, ղեկավարներին, միակ ճանապարհը խուսափելու հետագա կործանումից եւ անձնական կործանումից եւ քո ժողովրդի կործանումից, դա Տիրոջ երկյուղն է։ Ծառայեք Տիրոջ երկյուղով։ Ոչ թե իշխեք մարդկանց, այլ ծառայեք Տիրոջ, այնտեղից է գալիս ճշմարտիտ իշխանության գաղափարը Տիրոջը ծառայելու մեջ։ Դա շատ մեծ առաքելություն եւ պատասխանատվություն է լինել երկրի ղեկավար։ Հին Իսրայելում դա շատ հստակ էր։ Անգամ կային օրենքներ հատուկ թագավորի համար, թե ինչպիսին պիտի լինա, հա։ Երկրորդ օրենած գիրքը 17-րդ գլխում հետաքրքիր պատկեր է տալիս մեզ։ Նախ ասում է, որ թագավորը պիտի քո ազգից լինի, ձեր եղբայրներից մեկը պիտի լինի։ Եվ ասում է ինչ. «Քո եղբայրներից քեզ վրա թագավոր կդնես, դու չես կարող քեզ վրա թագավոր դնել մի օտարականի, որ քո եղբայրը չէ»։ Նա պարզ է, որ պիտի քո ժողովրդից լինի, որպեսզի քո ցավը եւ ուրախությունը նա լիարժեք կիսի։ Սակայն նա շատ ձեր չունենա եւ ժողովրդին չվերադարձնի Եգիպտոս»։ Հա։ Շատ հին պատկեր է, բայց արդիական, հա, որ թագավորը չպիտի իր հարստության մասին մտածի, շատ կարքեր ձեր չունենա իր սեփական անձի համար, որպեսզի ժողովրդին գերության չվերադարձնի։ Հա, այն եթե շատ արդիականացնենք, պիտի խոսենք այն իրավիճակի մասին, որ մեզ մոտ ստեղծեց, որ մեկը խիստ դժգոհում էր եւ ապստամբում էր, այնպես ասած, պատավատա պետության դեմ, որ երկրի առաջնորդ այդքան շատ ծառայողական մեքենաներ ունի եւ այլն, եւ դառնալով առաջնորդ ինքը ավելին է անում, կարծես թե ծաղրելով մարդկանց։ Մթող թագավորը համար շատ կարգեր չունենա, դա է Աստծո օրենքը։ Եվ երբ որ նստի թագավորական գահին, թող գրի իր համար այս օրենքների պատճեն։ Հա, իսկ եթե հենց նստի առաջինը ինչ պիտի անի, նա պիտի գրի իր համար Աստծո օրենքի պատճեն եւ պահի իր առաջ, որպեսզի դրանով առաջնորդվի։ Դա է թագավորը։ Դա իր մոր թող մնա այն կարթա իր կյանքի բոլոր օրերին, որպեսզի սովորի վախենալ իր Տեր Աստծուց, պահել այն օրենքի բոլոր խոսքերը եւ զգուշությամբ գործադրել այս կանոնները, որ իր սիրտը չմեծամտանա իր եղբայրների վրա եւ այս պատվիրաններից աջ ու ձախ չշեղվի, որպեսզի իր եւ իր որդիների թագավորությունը երկար տևի։ Շատ արդիական եւ բոլոր ժամանակների համար կարեւոր խոսքեր եւ
Դրա հակառակ բևեռը բերում է նրան, թե ինչ ենք մենք հաճախ տեսնում, թե տարբեր ազգերի պարագայում, թե մեր ազգի պարագայում, որ իշխանի առաջնորդի ղեկավարի սիրտը մեծամտանում է իղբայրների առաջ, նա սկսում է իր ամբիցիաներով առաջնորդվել և ժողովուրդը գնում է դեպի կործանում։ Երբ որ նա չի առաջնորդվում Աստծո օրենքներով, նա սկսում է առաջնորդել հակառակ օրենքներով, անաստված օրենքներով, Աստծուն հակառակվող ճանապարհով, և ոչ միայն ինքն է գնում դեպի կործանում, այլ փորձում է տանել հնարավորինս շատ մարդկանց, որպեսզի իր սեփական անհնազանդությունը դարձնի նորմա, անգամ օրենք, անգամ պարտադրի, թե ես Աստծո պատվերը չեմ պահում, ես փորձում եմ այլ մարդկանց էլ այդ փոսի մեջ գցել, որպեսզի չնկատվի իմ տարբերությունը, և դա համատարած երևույթ է։ Երկրի առաջնորդը պատասխանատու է, և եթե երկրի առաջնորդը Աստծո օրենքներից հեռու է, պիտի սպասը սպատուհասի։ Անշուշտ այստեղ փոխադարձ է, ինչքանով մարդիկ աստվածապաշտ են և աստվածավախ են, այնքան էլ և դրանցից դուրս եկող մարդը աստվածավախ է և աստվածապաշտ է, եթե մարդիկ անաստված են, եթե մարդիկ ձևականորեն են քրիստոնեություն ապրում, ապա իրենցից դուրս եկող ցանկացած տեսակի առաջնորդ դժվար թե տարբերվի իրենցից։ Եվ դա շատ լուրջ խնդիր է, և մեր ազգը, մեր ժողովուրդը, որ այդքան շատ է ենթարկվում տարբեր տեսակի պատուհանների, հաճախ հարցեր է տալիս, ինչու այդպես եղավ, ինչու մենք կրում ենք կորուստներ, ինչա, այլ ազգերը ավելի վատն են։ Ոչ, այլ ազգերը ավելի վատը չեն, կամ ավելի վատն են, կամ ավելի լավ են, դա չի հարցում։ Մենք ունենք մեր կոչում, որպես առաջին քրիստոնյա ազգ, եթե մենք մեր կոչումից կիլոմետրով հեռու ենք, ինչին պիտի սպասենք։ Առաջին քրիստոնյա ազգ, հա մենք ինչ կորուստներ ենք ունենում, մեր միսկայական սերունդ է զոհվում, եթե տեսնենք ինչ է նախորդել դրան, և միգուցե մենք դրան և արժանի ենք եղել, թե իրենք արժանի չէին, ովքեր ստացան այդ հարվածը։ Որ նայում եմ տարբեր տեսակ վիճակագրություններ, պատկերացրեք, որ Հայաստանը 2000 թվականներին, 2010, 11, 14, 10 տարբեր վիճակագրությունների մեջ հղության արհեստական ընդհատումներով, աբորտներով, սերով պայմանավորված աշխարհում երրորդ կամ երկրորդ տեղն է եղել։ 2009-10 թվականներին ամեն 4, 25%-ը կանանց արհեստական ընդհատմամբ է իր հղություն ավարտել, ամեն 4-րդ կինը։ Այսինքն պատկերացրեք, ինչքան մարդ են սպանել այդ ընթացքում, և մենք ասում ենք, հա ինչու մեր զավակները զոհվում են պատերազմի ժամանակ։ Չգիտեմ, դա իրար հետ փող կապակցված է, թե ոչ, բայց դա հարց է, ոնց կարող է քրիստոնյա ազգ աշխարհում երրորդ տարիկա, երկրորդ տեղը լինել սելեկտիվ աբորտներով, դա աբսուրդ է։ Եվ այդպիսի օրինակներ բազմաթիվ են, որ կարելի է բերել այս կամ այն ոլորտում, որ մենք քրիստոնյական ինչ-որ տեսք ենք ընդունում, բայց խորքի մեջ բովանդակությունի զուրկ ենք, դա պատուհաս է, դա ճանապարհ է, որը տանում է դեպի ուղիղ դեպի կորուստ, դեպի կործանում։ Եվ ինչ պիտի ասենք, պիտի շարունակենք նույն ճանապարհը և դարձյալ չխրատվենք, այդ ամենը մեր գլխին է թափվել ուղղակիորեն, որպեսզի մենք մեր ընթացքը փոխենք, որպեսզի մենք այս աշխարհի իշխանների հետևից չգնանք, կար գնանք Տիրոջ հետևից, որ մեր միակ հույսն է, միակ ապավենը և միակ փրկիչը։ Եվ Աստծո օրենքը գերագույն ճշմարտություն է, գերագույն արժեք է, որ կարող է մեր կյանքում լինել։ Դրա համար է Սաղմոսը ավարտում այդ խոսքերով. «Երանի նրանց, ովքեր իրենց հույսը Տիրոջ վրա են դրել»։ Այո, Տիրոջ վրա իրենց հույսը դնող մարդը երբեք ամոթով չի մնա, ով որ Տիրոջն է ապավենում, նա կժարանգի Աստծո թագավորությունը։ Մեր միակ հույսը Տերն է, ոչ թե այլ մարդը, ոչ թե այս կամ այն առաջնորդը կամ քաղաքական ուժը, ոչ թե այս կամ այն երկրի ղեկավարը, լինի դա հյուսիսից, թե արևմուտքից, թե այլ ուրեք,
Մեր միակ հույսը դա Աստվածն է եւ Տերն է եւ մեր հավատարմությունը նրան դա միայն գրավականն է մեր կյանքի եւ մեր սերունդների։ Դրա համար մենք պիտի դրանով զինվենք եւ սաղմոսը մեզ համար ուղղակի խրատ եւ ուղղակի խոսք, որ պիտի հետևենք։ Եվ ինչ կարող լինել այն մարդկանց հետ, ովքեր իսկապես Տիրոջն ապավինել։ Պողոս Արաքյալը շատ դիպուկ է ասում այն մարդկանց համար, ովքեր իրենց հույսը դրել են միայն ու միայն Տիրոջ վրա։ Քանզի հաստատ գիտեմ, որ ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ զորությունները, ոչ ներկայիս եւ ոչ գալիք բաները, ոչ բարձրությունը, ոչ խորությունը, ոչ ստեղծված մի ուրիշ բան չեն կարող մեզ բաժանել Աստուծո սիրուց, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի մեջ է։ Ամեն։ Տիրոջ շնորհ, Տիրոջ առաջնորդությունը, Տիրոջ ճշմարտությունը ամենքիս հետ լինի։ Ամեն։